մեր ընտրական ցուցակում հավաքվել են այնպիսի մարդիկ, ովքեր գաղափարապես պատրաստ չեն այս իշխանության հետ որևէ տեսակ համագործակցություն ունենալու։ Երաշխիքներ, բնականաբար, ես չեմ կարող ասել գոյություն ունի այս երաշխիքը, այն երաշխիքը, բայց գաղափարապես, երբ որ դու չես կիսում ինչ-որ տեսլական կամ քաղաքական միտք, դու չես կարող դրան գնալ, պարզապես դու չես հավատում դրան ու չես կարող դրան գնալ։ Դրա համար մենք բացառում ենք ցանկացած տեսակի համագործակցություն ներկայիս գործող իշխանության հետ, որովհետև այն կարմիր գծերը, որոնք պետք է պահվեին, կամ այն բանակցությունները, որոնց միջոցով մենք կարող ենք ուրիշ ձևի արդյունք ունենալ, դրանք խախտվել են, բանակցությունները ձախողվել են, այդ բանակցությունները համ նախապես 19-ից հետո բանակցություններն են ձախողվել, որ պատերազմ տեղի ունեցավ։ Մի հատ էլ պատերազմից հետո տարաբնույթ կետեր կամ տարաբնույթ գործողություններ, որոնք իրականացվում են Հայաստանի դեմ, այդ դրանց մասին է խոսքը, եւ դա մեզ համար շատ անընդունելի օրակարգ է, երբ որ օրինակ ադրբեջանական կողմի միջամտությունը լեգիտիմացվում է հայկական խոսույթում կամ բերվում է օրակարգ։